Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից ARM TV-ս հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtvs.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով՝ +374 60 701 701, WhatsApp, Viber, +374 98 701 701։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները՝ Շանթ Premium, Շանթ Serial, Շանթ Music, Շանթ News։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Շանթ հեռուստաընկերությունը և Funnyman Production-ը ներկայացնում են։ Կարծես թե վերջապես նաև իմ աստղային ժամն է, քանի որ տեսնում եմ շատ հայտնի անձնավորություն, ումից ցանկանում եմ վերցնել հարցազրույց։ Բարև ձեզ։ Ներողություն, հարցազրույց կտաք ինձ։ Ես ձեզ հարցազրույց չեմ տալու, հաջողություն։ Բարև ձեզ։ Մենք կտանք հարցազրույց։ Ասեմ, մենք հետրիկ թիմն ենք։ Մենք կարմիր խաղացող ենք։ Անցած խաղին մենք խաղացին գոլֆ 3-ի հետ ու պարզվեց, որ իրանք սև են։ Ասենց կարմիր պալոսկեքով, շուտ կարմիր շալվարով, նորմալ թիմը։ Բայց ոնց որ դուք եք սև։ Դրա համար հավատացինք իրանց։ Լավ, ով է ձեր այսօրվա թիմի աստղը։ Նախ մինչև աստղը ներկայացնեմ Օկրիլ 3-ը, մենք 3-ս էլ օգտագործում ենք Օկրիլ 3, 3-ս Օկրիլ 3։ Օկրիլ 3-ի շնորհիվ մեր արյան շրջանառությունը լավացել է, մենք ունենք արդեն բարձր սենց տրամադրություն ու մեծ հումորի զգացում, ու սենց է գնալու ենք բեմ։ Բայն չաղը չի օգտագործում Օկրիլ։ Այն չաղը ոչ թե օգտագործում է, ոչ թե խմում է Օկրիլ, այլ այն չաղը ուտում է Օկրիլ, ուտում, սենց բռերով։ Բայց այն աստղի մասին ասեք, ով է այդ աստղը։ Իսկ այ մեր աստղը այն չաղիներ է կեր է, Օկրիլ 3-ն էլ է կեր է, ներվերներս էլ է կեր է։ Սաղ կեր է։ Ուտող աստղը, հա։ Խմող։ Լավ, գնացեք։ Իրականում Օկրիլի մասին լրիվ կատակ չէր ժողովուրդ ջան, քանի որ Օկրիլը վաճառում է բոլոր դեղատներում, առանց դեղատոմսի եւ իսկապես շատ բուժիչ յուղ է։ Ոչ թե ձկան յուղ, այլ կրիլի յուղ, Օկրիլ 3։ Սելի ներկաներ, Շանթ հեռուստաընկերությունը դիտող, հպարտ հեռուստադիտողներ, ողջունում եմ ձեզ։ Մենք կներկայացնենք Հայաստանի անցյալը և ներկան։ Ողջունում եմ ձեզ, հարգելի հավաքվածներ։ Ողջունում եմ, սիրելի հավաքվածներ։ Տղեկ, տեղերով փոխվեք։ Ողջույն հարգելի համաքաղաքացիներ, հուսով եմ լավ եք։ Ողջունում եմ, ապայցքի փողվանք, որ այ մի հատ է փողվենք, էլի։ Հարգելիս մեր քաղաքացին պետք է որոշի իրականում, թե պետք է փոխվենք, թե ոչ։ Ասենք, թե հիմա դուք դեմագոգությամբ եք զբաղվում։ Ու եթե տենց է ես կլնեմ բարոն Ծառուկյանը, որովհետև եթե պիտի Լոնդոնի պես երկրից լորդեր և լորդուիներ գան, մեր մշակութային կոթոները տեսնելու, մի ծաղկով գարուն չի գա, բարոն։ Տղեկ, հլը մի րոպե, ես իշ քաղաքական էլ կլասիկո եք սարքեստ։ Ասենք, թե ես քո էլ կլասիկո ցավը տանեմ, արի ամեն, համապատասխան բացատրեմ։ Բեմում հետրիկն է։ Ժողովուրդ ջան, ձեզի կուզեմ սա ձեղնիմ, որ է Շանթ ալիքը, մեր Լեննագանի Շանթ ալիքը, սաղ աշխարհը կսիրե։ Ու դիք մենակ ես չեմ սե։ Դիք դաժե հայտնի երկից Տրոմային իրա երկի մեջ սել է, լսեք։ Բարև ձեզ, մեր եթերում ով է նա հաղորդումն է և մեր այսօրվա հյուրի հետ մենք կպարզենք կա արդյոք կյանք պաշտոնից հետո։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ, Տոմա ջան։ Սկսենք հարցերը։ Ինչպես եք վերաբերում Հայաստանում տեղի ունեցած Թավշյա հեղափոխությանը։ Գիտեք, անշուշտ, այս հեղափոխությունը տարբեր մարդկանց վրա տարբեր կերպ անդրադարձավ։ Ոմանք ուրախացան, ոմանք տխրեցին, ոմանք հեռացան։
Վարժապետն է, ասա, կոֆեն վերևի դարակում է, սենց դեմքով կանգնի գերբը աջի վրա, ընտրությունների իրական արդյունքների կողքը, լավ, այդ կոֆեոտ կծալ չկցես պեսոկի մեջ, չի համարվում, փորձում եմ օգնել, բայց կերկը չի կտրում։ Իսկ դուք ինչպես եք հարմարվում նոր Հայաստանում։ Գիտեք, այսօր Հայաստանում ես ինչ արեցի։ Ինձ համար մի քանի բացահայտում արեցի։ Պարզվեց, որ լամպուշկա փոխել կա, ռազետկա սարքել կա, արևտուր անել կա։ Իմ ջալոց մի զավեշտալի պատմություն պատմեմ։ Մի քանի օր առաջ ինչ եմ անում։ Մտնում եմ խանութ, մտնում եմ խանութ, ասում եմ, գիտեք, ինչի ամեն ինչ թանկացել։ Ասում եմ, բա չի թանկացել։ Օրինակ շաքարավազը էժանացել է։ Ասում եմ, ինչպես թե, շաքարավազը փողով, բա։ Ասում եմ, հետաքրքիր է, ին վաղ դերիք չի ձրի էր, ամեն ինձ էին փող տալի։ Փաստորեն դեր չեք ադապտացել նոր Հայաստանին, հա։ Գիտեք, անկեղծ ասած, Հայաստանի հին սեզոնը ինձ ավելի էր դուր գալիս, որովհետև այս նոր սեզոնը ոնց որ Game of Thrones-ը լինի։ Ես իմիջ պերսոնաժներ են ավելացրել, ոչ մեկին չեմ ճանաչում։ Փաստորեն Game of Thrones եք դիտում։ Դե տունը պարապ նստած եմ, բացի այդ մինչև Էլենի օրագրի սկսել եմ մենակ ետ են ցույց տալի։ Մերժես թողեց։ Այդ քոյտ չի, ասա, ինչ ես ասա։ Այդ դուրը բարձացրա վերև նոր կես կաշը։ Ատեղ կաֆելը արդխպար չի, հա։ Լավ, ուժը չի պատում, ես իրան ուժացրել էի, ոնց որ ես ճիշտ էի, ինքս խալ, Իսկ նախկին գործընկերների հետ ինչպեսի հարաբերություն ունեք։ Գիտեք, ամենևին բան չի փոխվել, մեռա անելով վերաղուծդ։ Ինձ հիմա ցույց տամ։ VV Putin, տամ ամարը, չեմ տա։ Շխոզակ, քիչ կնդա։ Ես դրելա։ Ասում ով է, տու, չի ջոգում ով է, Գժվել է, ասում ով է, էդ է Նիկոլ Փաշինյան, դե գնա մերժի տենահում էդ։ Գագիկ Ծառուկյանը հայելու դիմաց։ Վեատ փորձ եմ նոր գտա։ Խաղը բերին մաթերին բանալից։ Սես բերին մայնինգ ֆերման բացինք, սանք սանինգ ատարոք։ Սես տատին գրգեցինք, սես խաղացինք, բանալինք, սես։ Սես կրանու է, սես այրոձի edem լգստում ացենք։ Լավ, նարա հոգնա ես կական։ Ողջույն, հոպարնա։ Ներարկյան, հողը թոմար չկա։ Լսի, 1000 անգամ այսի Ֆրանկ Սինատրա։ Արա ինչ Ֆրանքլին Գոնսալե, ձեր հետ ոյսի Հələ մի րոպե, տղեկ, մի րոպե։ Ո՞վ է մեր երգը փոխը, ապեր։ Ես եմ փոխի, բնչի օր։ Գևջան, խի ես փոխել մեր երգը։ Լսել է։ Մեկա դու անուղելի ես, ապեր։ Ապրիս, անուղելիները շանտի եթերում։ Տղեկ հələ եկեք բեմ, էլի մի հատ տղեկ։ Դա, այդպես, հա, այդպես։ Չեք հավատա, բայց ես ձեզի կապացուցեմ, որ դաժե կլասիկ երաժշտության մեջ կա շանտ անունը։ Ասենք ես նորից որ կլասիկ ցավը տանեմ, Գևորգ ջան։ Բայց դու էլի դեմագոգությամբ ես զբաղվում։ Ու առալեվել եւս, որ խոսքը տրվել այ։
Համապատասխան, պարոն Ծառուկյանը, հարց ուղղում է Արային։ Արա։ Ով եք հովանավոր այս ելույթի ժամանակ։ Իմ հովանավորն է Օգրիլ 3 գյուղերը։ Բա որ Օգրիլ 3-ն է, բա Գևորնով է այդ դեպքում, արա։ Ինչ Գևոր, ո՞վ։ Այդ օրքո ելույթներն է կազմակերպում, պարոն Գևորը ես Ծառուկյանը։ եմ, ուրեմն Լեննագանից եկե հասել եմ ստեղ ու կուզեմ Դե Գևոր լավ էլի։ Արդեն ակյաս զզվացրել ես քո լեննականով ապեր։ Էդով այդտեղ գելի սիրտ կերոր լեննական ծոնց բանկս։ Լեննական, Գևորիկ, դու ստեղ մխի գլող ես, թե մարտամեկի ժիլետի թևն ես, որ ես բիբար կրծողները լեննական ծոնց բանկս են։ Հորկուր ես է իրանց կսեմ, դուք երևանցիկովդ ինչ եք տվել ես ազգին։ Հəbə։ Լսե, ուրեմն սաղըտ լսեք, ամեն լավ բան լեննականից է եկե։ Օրինակ Ֆրունզիկը լեննականից է եկե։ Արտուր Ալեքսանյանը լեննականից է եկե։ Օխ, ես տոր չիքյարա ուտեմ։ Ծո ես լեննականից եմ եկե։ Տո Նիկոլ Նորիջևանցի է, իտո լեննականից է եկե։ Հələ մի րոպե ստոպ։ Լսե, նախ ստոպ չէ, պաուզա է։ Երկրորդն որ մի ամսպես թարս փլե եմ տվե, չէ կյանքդ ռեֆլեքս կեղնի։ Հետո էլ քեչապ կենեմ մի ամես շիդակ կուդամ։ Ես դու փլեին ու ռեկը իրարից խառնել ես, հա? Խելոք կեցի, թե չէ մոնտաժով աուդիոդ վիդեոից îտ կպոգեմ։ Լավ, հորկուր ճան, մերնիմ ճանիտ։ Ստե ժուրի է նստած, իրանք բդի մեզի վերջում դադեն։ Չլկեցի, սիր ժուրի հիշեցի, բարիր գուն։ Ծոնարեք, ես ռեպը հուր, հումորը հուր, դու եկել ես հումոր դադես։ Լկեցի, դուրդ կուկար, դու տեղը ռեպ կաշտաս, ես կամ քեզի դադեմ։ Չնած, ես քեզի պես լավ տեղեկին չեմ դադե։ Կակի Լուձի, Լուիզա, Տոմա, Անայիտ, ես դուք էլ եք հումոր տադեք, ձեր իրեկիտ քաշը իրար էդ վերցրած իմ հումորի զգացողությունից սպագաս կեղնի։ Արման ջան, դու էլ ես ստեղ, 32 ադամը ինչ խեկա, հելը պաս տեսնիմ։ Հովեն իմ սլատկի պարոչկեկը, սեն իմ գանձերը, սեն իմ ճիկյարները, սեն իմ հբարդությունին գանուշ արշագյաններս։ Ծոք եվարիք մեծ կնիք եմ մորանամ կմե անունները հիշեցու։ Կանա, արամ Արմեն։ Արմեն, ես կու ճիկյար դուդեմ, իսանի հոտ եկավ է, իսան նուրդից կեղնի, լեննականից։ Պատկերացնենք չեմպիոնների լիգայի եզրափակիչ, մրցում են Բարսելոնան ու Ալաշկերտը։ Երկու թիմերի մարզիչները խաղի ժամանակ։ Temple de paso, paso, Alba, paso, Piqué, tempe, paso, Suárez, Messi, gol, gol, gol! Եդիգարյան գիտրիտ դզի։ Տաշան մայկետի չծրա մեջքդ բացվելա կմրսսնես։ Արաքելյան, Արատ Արաքելյան, մախին միտու էտ սուձան ես կոմարի ասում են։ Բոլորս էլ գիտենք, որ Սերժ Սարգսյանը վերջերս ազատեց կառավարական իր առանձնատունը և տեղափոխվեց նոր տուն։ Տեսնենք, թե ինչպես է հարմարվում նոր տանը։ Ամեն ինչ հաստրեցինք, վերեցինք, նկարներ շատ եմ սիրում, Սարյանի նկարնա, եղբայրս աննվիր է, եղբորս նկարնա, Սարյանն աննվիր է։ Ես ինչ ժամանակ է։ Յաղ գիներ։ Մի քիչ հեռուստատույցն է։ Ընդհանրապես վախենալու չի։ Տարիքով մարդ եմ, ինչից դի վախենամ։ Սաղ աշխարհը ինձանից է վախում, ես դրանից դի վախենամ։ Արդեն մի մտի տեղ, դրան հետևն է։
Ամեն անգամ կարելի է։ Ո՞ս գրողի տարած նոբել է ժամ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Դուք հավատում եք, որ բացի այս կյանքից կա նաև ուրիշ կյանք։ Ինչ կյանք։ Դրախտ։ Բղա ջան, ես դրախտից եմ եկել, հաջողություն։ Ըստենք։ Վարժապետն է կանգնած խոսանք։ Ասա։ Բանալին թողել եմ դիմացի խանութը։ Ասել եմ դու կամ երեխեքից մեկը կմտնի կվերցնի, հա։ Լավ։ Մի հատ բան խնդրեմ, էլի։ Այդ զայադժնիկս մոռացել եմ այդտեղ։ Գցի մոտդ անցնելուց կտաս, էլի։ Մերսի։ Դա գիտ դղա։ Լավ, կտուղեք ես ատեն նստեմ իսկ կա։ Իա, ողջույն Ռոպե։ Պրիվետ Սերժ։ Ամեցի։ Նախ ոտս ուզում եմ ասեմ խերով լնի քո նոր տունը։ Աբյես։ Ու մեծ կարևոր բան ունեմ հետդ խոսալու։ Կացո։ Մեստեղ ոչ մեկ չի գախնը լսում, չէ։ Սաղս տենք, ով պտի լսի։ Ես դուրը բացեր, հա։ Վայ քո արա։ Մենակ եք տանը։ Ոչ, ես մենակ չեմ։ Ասում եմ, ես մենակ չեմ։ Սենտր երկա գնալսի։ Ողջույն ձեզ։ Ողջույն։ Ինչ չկս։ Ես սովորություն եմ մնացել շատ ինչ։ Նստեք։ Շնորհակալություն չեմ նստում ես։ Ես կնստեմ։ Իմի ջայլոտ ես հարց էր, ես կնստեմ։ Հարգելիս, սա ձեր լիցքավորիչը վերցրեք, խնդրեմ, ես գնացի, Ապրես որ բերևեցի։ Տեսություն։ Կներես ինձ։ Դուք էլ ինձ կներեք։ Ես մի քիչ շատ ոգևորվեցի, նույնիսկ կարելի ասել մի քիչ չափերս անցա բացականչությունների հարցում, դե մանավանդ են մուլտհերոսի հետ կապված։ Ոչինչ, մի քիչ ես իմ չափերը անցա, կամերաների հարցում, ջուջեի հարցում, յուստի զարավի հարցում, մի փոքր հայկական ֆուտբոլի հարցում։ Դե այդտեղ բոլորս ենք մեղավոր հարգելիս։ Համաձայն։ Լավ, ես իրականում կցանկանամ ձեզ մի նվեր տալ, որը հուսով եմ դուք շատ կհավանեք։ Մի ասա, չասես, ու ես ասում։ Կարան տնեմ։ Կայլ արամ երժից։ Կայֆ էր են ժամանակները, շնալ դու Սևան էի չես իշի։ Իրոք որ սա սիրո և համերաշխության հեղափոխություն էր։ Շնորհակալություն տեսություն ձեզ, կհանդիպենք նման մթնոլորտներում։ Չքս։ Այդ ձեր թիմը այդ իր հումորներով, այդ իր կոլորիտով, ինքը հիշեցնում է քաղաքական դեբատները։ Առողջ։ Նիկոլ Փաշինյանին չկա։ Օգտագործել։ Սպես էրա։ Ողջունում եմ Հայաստանի հպարտ փոքրիկներին։ Այսօր մենք հավաքվել ենք, որպեսզի վերջ տանք տասնյակ տարիների ընթացքում կուտակված հումորաօլիգարխիկ համակարգին։
կլինի միայն հավո։ Մենք կվերացնենք հումորի մոնոպոլիան։ Այսուհետ հումոր կարող է ներկրել բոլորը։ Ինչու մենք չենք կարող զբաղվել հումորով, իսկ մեր տարիքի երեխաները կարող են դառնալ վարսպետներ կամ էլ նախարաններ։ Իջած կլինած փոքր նախարարը։ Արամեն նախարար, արամեն նախարար, այո։ Ինչու հումորիստը կարող է դառնալ քաղաքապետ, իսկ մենք չենք կարող դառնալ հումորիստ։ Նուն է ոնց է նուն են։ Մեզ դուր չի գալիս մեծերի վերաբերմունքը և մի շարք արտահայտություններ, որոնք նրանք օգտագործում են մեր հանդեպ և մենք վերջ կտանք դրանց։ Այո։ Ինչ է նշանակում տղուց տղա է լինում արտահայտությունը։ Հիմա ինչ իմ պապան տղա չի։ Ճիշտ է։ Իմ պապան լավ տղա է, որտեղ լավ տղուց աղջիկ լինում։ Այո։ Ինչու հենց մենք լավ բան ենք անում, ասում եք տոշնի պապանա։ Բայց հենց մի հատ վատ բան ենք անում, ասում եք տոշնի քալչերնա։ Այո։ Ինչու երբ մենք չարություն ենք անում, մեզ անկյուն է կանգնացնում։ Բայց հենց պապա խմած տունը գալի գնում է այդ անկյունը պարկում գնում է։ Խռը, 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 խռը։ Հարգելի մեծեր, ինչու եք դուք շատ իրավիճակներում իրար հակասում։ Մաման ասում է ապսետ մաքրի, որ կնիկը շատ սիրուն լինի։ Բայց պապան էլ կտիտակ ասում է, ասախ կյանքս մաքրեցի, ինչ խերվա։ Այո։ Ինչու երբ մենք տղաներս մամաներին օգնում ենք տան գործերում, մամաները մեզ գովում են։ Իսկ պապաները ասում են արոտենասեսում քաշեց ես խզիկը։ Տոշնի քալչերնա։ Ինչպես գիտեք, մեծերը մեզ համար օրինակ են հանդիսանում։ Այդ իսկ պատճառով մենք ինչ տեսնում ենք, դա էլ սովորում ենք։ Մամ, ես ուզում եմ քաչալանեմ ու անկապ խոսամ։ Ինչի բալես։ Դե ինչ տենում եմ, էդ է սովորում եմ։ Ես կուզեի տատիներ մի քիչ գրկենք։ Ինչի Աննա Մարիա։ Ասենք, թե ինչ տենում եմ, դա ես սովորում եմ։ Ալո, ասա շեֆ։ Ալբերտո, ինչ ես անում։ Ինչ ուզում եմ էնել անում եմ, հանգստացի և վայցեղ։ Ալբերտո, քեզ ոնց ես պահում բեմի վրա։ Ես հայտնի դերասան Գրիգոր Դանանյանի նմանակումն եմ անում։ Հա բայց ոչինչ որ ինքը Արմենիայից է։ Հա բայց ոչինչ որ ինքը հերս է։ Ինչ տեսնում եմ, դա էլ սովորում եմ։ Ընդհանրապես, դուք գիտեք, թե Գրիգոր Դանելյանի որդի լինել է ինչքան բարդ է։ Ես սաղ ասելու եմ։ Եղել է ժամանակ մինչև 4 տարեկան, ես գիտեի պապայիս անունը Սերոժա։ Ոյք այս դեպքով է, այս ծերով է խոսում։ Ասեմ ավելին, վերջին 3 տարում ես իմ պապային դեմքով չէի ճանաչում, գիտեի ինքը բեղերով է, ու իր անունը Մուշեղ է, իսկ Սամարան Նամաս է։ Ես եկել եմ հումորի լիգա, որ դուրս գամ քո շուքից։ Ես այդ 1 միլիոնը կհաղթեմ ու դու մտածի, թե ով է փող ավելի շատ տուն բերում։ Ես հումորի լիգայով, թե դու կֆուլ հաուսով։ Ճիշտ է։ Այո, ճիշտ է։ Ու ես ապացուցելու եմ, որ հումորի լիգան ավելի խնդալու է, քան ֆուլ հաուսը։ Այո, ճիշտ է։ Հորիզոն լրատվականը ավելի ինֆորմատիվական
խոսում ես, այսօր տուն չես գնալու։ Չէ, տանիքում իրավիճակը փոխվել։ Ամեն, տատին վերջին 3 ամիսը մեր տունն է մնում։ Երբ մարդիկ մեծանում են, մոռանում են, որ նրանք նույնպես երեխա են եղել։ Այժմ մենք կոչ ենք անում շատ մեծերի, որպեսզի հիշեն, որ նրանք նույնպես երեխա են եղել։ Ինչպես գիտեք, երեխաները պատրաստ են ամբողջ օրը բակում ֆուտբոլ խաղալ։ Անգամ երբ նրանց ծնողներն են խնդրում չխաղալ եւ գնալ տուն, միևնույն է, նրանք շարունակում են խաղալ։ Իսկ երբ այդ նույն երեխաները մեծանում են, նրանց ամբողջ ազգն է խնդրում ֆուտբոլ խաղալ։ Շատ հաճախ մենք փոքրերս այնպես ենք խոսում, որ մեզ ոչ ոք չի հասկանում, բայց կան մեծեր, ովքեր նույնիսկ մեծանալուց հետո են շարունակում մանկան պես բլբլալ։ Հարգելի ժյուրի անդամներ, մենք ցանկանում ենք հիշեցնել, որ դուք էլ եք երեխաներ եղել։ Նարեկ ջան, եղել է ժամանակ, որ քո դեմքին մաս չկար, բայց գլխիդ լիքը կար։ Անահիտ ջան, եղել է ժամանակ, երբ ձեր ամուսինն էլ է եղել փոքր, եւ հաց ուտելուց իր ափսեն լավ չի մաքրել։ Բայց մեկը դա ձեզ վրա չի ազդել։ Տոմա ջան, դուք էլ եք եղել երեխա, եւ այդ ժամանակ Ղարաբաղցիները Երևանում հարց չէին լուծում։ Հիմա դուք մեծացաք, եւ հիմա էլ Ղարաբաղցիները Երևանում հարց չեն լուծում։ Այսինքն դուք վերադարձել եք ձեր մանկություն։ Անցյալ խաղում ես կատարեցի իմ քայլը եւ կիսվեցի ձեր հետ իմ ընտանեկան խնդիրներով, կապված իմ հոր ճանաչվածության հետ։ Եվ որպես ընդդիմադիր ես ասա այն արդյունքին, որ հայրս ասաց, Ալբերտոն ճիշտ էր, ես սխալվեցի։ Այսօր դեֆակտո կան երեխաներ, ովքեր նույնպես ունեն ճանաչված ծնողներ եւ ունեն այն խնդիրները, որը ես ունեի։ Դիմավորեք։ Դու բողոքելու տեղ չունես, ես բողոքելու տեղ ունեմ։ Գիտեք թե ով այ մայրիկը, փորձեմ հուշել։ Իմ մայրիկը ավելի շատ է տեսնում Չարենցին, քան ինձ։ Իմ մայրիկը ավելի շատ է կանգնում հումորի լիգայում, քան խոհանոցում գազօջախի մոտ։ Եթե ինչ-որ մեկը իրեն ճանաչեց նշածներից մեջ, թող ձեռք բարձրացնի։ Մամ, ձեռքդ բարձրացրու։ Լուիզա Ներսիսյան։ Իմ մայրիկը։ Ինչ լավ է ձեռքդ բարձրացրեցիր, ես ասում եմ իմ նոր ժամացույցը ուր է։ Ես հոգնել եմ, որ դու հավերժ երիտասարդ ես։ Ով է տեսել, որ մաման իր աղջկան տանի մոլ աղջկա համար սիրուն շորիկ առնելու, բայց դուրս գա մենակ իրան շորիկ առած։ Ով է տեսել, որ աղջիկը իր նոր շորիկը հագնի գնա դպրոց դասի, հաջորդ օրը իր մաման այդ նույն շորիկը հագնի ու գնա դպրոց ծնողական ժողով։ Գիտես ինչն է ինձ ամենաշատը ներվայնացնում, որ դու ինձ չես թողնում գնամ իմ դասարանցիների հետ քեֆի, բայց հաջորդ օրը դու ես գնում քեֆի իմ դասարանցիների հետ։ Ես հոգնել եմ, որ դու հավերժ երիտասարդ ես, հոգնել եմ բացատրել իմ ընկերներին, որ դու իմ փոքր քուրը չես։ Ինչի՞ է, որ մենք փողոցով քայլում ենք, ինչ-որ մեկը ասում է տիկին, դու ստիպում ես, որ ես ֆռամ։ Մամ, դու այնքան ես քեզ խնամում, որ ինձ թվում է մենք նույն տարիքի ենք ու ես քո գեշ ընկերուհին եմ։ Մամա,
Snapchat-ը ստեղծված է երեխաների համար, բայց դու ինձնից շատ ես ոգևորվում Snapchat-ի ֆիլտրներով։ Ու ինձ ստիպում ես նկարվել այս անիմաստ վիդեոներում։ Պարտադիր հայրենասիրական երկերու համար բեղեր պահեմ։ Պարտադիր է բալես, ել է դաշնակ դրով, հասնիկ սասու։ Մամ, որ ասում են հայի աչքեր, էսա։ Հա բալես, հայի աչքեր, իսկ հայի բաղթ որ ասում են բալես, այ էսա, էսա։ Ժամը քանիսն է։ Ուղիղ 12-ն է։ Եվ դիմավորեք հաջորդ երեխաներին։ Ես ինչ անեմ, մայրիկ, մորանհակ բախտի հարցերը, մորանան իմ հասցեները, ես ինչ անեմ։ Բարև մամ, երեխեք, բարևեք մամային։ Բարև մամ։ Բարև մամ։ Երեխեք ջան, մեր մաման էս մյուս կողմում է նստած։ Բարև մամ։ Բարև մամ։ Մամ ջան, տեսնում ես, երեխեք անգամ քեզ դեմքով չեն հիշում։ Սիրելի հանդիսատես, եթե սովորական ընտանիքներում մամաներն են առաջինը արթնանում, իրենց երեխաներին կերակրում, հագցնում ու դպրոց ճանապարհում, ապա մեր ընտանիքում այդ ամենը ես եմ անում։ Առավոտյան շուտ արթնանում եմ, քրոջս ու եղբայրներիս կերակրում եմ, հագցնում եմ, ճանապարհում եմ դպրոց։ Այդ հերիք չի, մի հատ էլ մամային եմ արթնացնում, կերակրում, ճանապարհում նկարահանումների։ Դուք պատկերացնում եք, մաման մեր համար այնքան ուտելու բան չի սարքել, որ մամայի եփածը դարձել է գլումովի եփած։ Հա, այդ խեղճ մարդը ամեն օր գալիս է հասնում է մեր տուն, հացը սարքում է ու գնում է։ Դու գիտես, որ ես նկարիչների միության անդամ եմ։ Մամ, դու գիտես, որ ես իմ մանկապարտեզը վերջացրել եմ, գնում եմ դպրոց։ Կամ դու տեղյակ ես մամ ջան, որ Մհերիկ ասել է իր առաջի բառը, ու այդ ոչ թե մամա է, այլ ուրա մաման։ Լավ հələ գործերը հեչ։ Ես էլ չեմ կարողանում հարևանների կանանց հետ նստել ու սուրճ խմել։ Մամ, խնդրում եմ, տուն արի։ Ես չեմ ուզում 16 տարեկանում տան կնիկ դառնալ։ Ու ընդհանրապես, եթե այս ամեն ինչը սենց շարունակվեց, ես սկսելու եմ հագնել այսենց սպարտիվկա ու այսենց տապաչկաներ։ Հələ մի րոպե, երեխեք ջան, մի րոպե։ Բարև ձեզ։ Չէ, ժողովուրդ ջան, իրականում իմ ծնողները ճանաչված չեն։ Իրականում իմ երեխան ունենալու ճանաչված ծնողդ, այդ իսկ պատճառով այսօր ես այստեղ, այս բեմից կխոսեմ իմ երեխայի անունից։ Ուրեմն երեխեք ջան, ժողովուրդ ջան, ուշադիր նայեք, ոնց կարա մարդ այսենց հեր ունենա։ Կամ սենց։ Եթե մի քիչ է շարունակես սենց անես, որ ես լույս աշխարհ չգամ, բոլորը կմտածեն, որ այս հաջորդ կերպարը իրական ապապա։ Ինչ ես հետաձգում իմ լույս աշխարհ գալը, պապ ջան։ Թե մտածում ես, որ դու մեծանաս ընկնես անկողին, անդոնա քեզ ջուր բերելու, հա։ Ախր նա անասուն է։ Ու ընդհանրապես, պապա, ընենց արա, որ ես շուտ լույս աշխարհ գամ։ Ընենց արա, որ քեզ այդ անդոյի հետ չասոցացնեն անգարց։ Ես չեմ ուզում, որ փողոցում քայլեն, մարդիկ ասեն նայեք Ռաֆո անդոյի երեխեն։ Իսկ եթե իրականում ժողովուրդ ջան, ես երեխայի եմ սպասում։ Կներեք սխալ ասացի։ Ես սպասում եմ այն մեկին, ով ինձանից երեխայի կսպասի։ Շնորհակալություն։ Ու ասեմ ավելին, իմ երեխան էլ զբաղվելու դերասանությամբ։ Ու իմ նման չի նկարահանվելու սիթքոմներում ու սերիալներում, այլ խաղալու է հումորի լիգայում։ Ու առավել ևս
Smile Dashingum! Крутые коктейли, отдыхать в Кучавеле, клеить модели, летать на ракете, решать все проблемы, мы все бы сумели, придет наше время. Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից Շանթ հեռուստաընկերությունը եւ Funnyman Production-ը ներկայացնում են Զվերապոլիս Ինչ ես անում Ազատ Շունչը պետք է անես։ Հա, ճիշտ է։ Ազատ, արյուծ արա։ Հա, ճիշտ է։ Ասենք թե համապատասխանաբար։ Ազատ Արյուծի ձայն անի։ Հա, ճիշտ է, կներես։ Ասենք թե Ասենք առաջ եւ հիմա պատկերացրեք հավաբուն ակլորը փորձում է սիրահետել հավիկին։ Եկեք պատկերացնենք մոռացկոտ ծերարիստը։ Ալլահ ակբար! Արա նոստիկներս։ Բոլորին ծանոթ իրավիճակը, երբ ծնողները խոսում են օտար լեզուներով, որպեսզի երեխաները չհասկանան։ Բայց լինում են նաև շատ խելացի երեխաներ։ Կանիկ, ասեմ ես գջոլիկին ասել եմ երեխու ծնունդին, իրան սիրած։ Իմ ծնունդի համար տորտ, հա? Нет, я хотел сказать, что Джулик мой друг, что есть. Я ему сказал, что... с днем рождения вы хотите поздравить меня, да? No, I want to say that Julio, it's very good that the colors and... Oh my goodness, that's my birthday celebration! Wow! No, it's more importante, es bellissimo. Oh, papà, la tutti italiano, bellissimo! Nicht Schweine! Round das 30 Fuß, zwei Pieler! Was ist das? Das ist Cake! Allah, Akbar, Salam alaikum, Salam, Pupapu, مرحبا المن مول هلم دست فلید الخلب الناس الفول فلمسي زلمة زين هاي كنزل كوسي ناس دورنا هاي زختك فيه Rajan, mehr denkom, ha? Yeah. Himarinai. Kasov kapumapori. Ձեզանից որ մեկն է գուգոն։ Լսի այդ ծծած մոմպաս։ Դու ինչ իրավունք ունես իմ թորանը նեղացնես, ասա հասկանամ։ Լսի մորքուր ջան։ Տիկին։ Օրիորդ։ Տիրուի։ Այո։
Տիկին ջեմա, չկա այդպիսի բան, ով է ձեզ խաբեց, ձեր թորնիկին բոլորը այստեղ սիրում են, ոչ մեկ նրան չի ձեռառնում, ոչ մեկ չի նեղացնում, չի եղել նման դեպք, որ ինքը պարելու լինի, ասենք այ չաղ մի քիչ նորմալ պայ հոտու, տատը չես, ասենք չի եղել հանգիստ ինքը քնած լինի, նկարենք գցենք Facebook, գրենք ցեղական ցուլիկ եկեք տարեք։ Չկա նման բան, մենք իրան սիրում, գնահատում եւ մեծարում ենք։ Ինչ եք պարում, տիկին ջեմա։ Ազիզ ջան, ուղղակի ես հենց սուտ եմ լսում, մի անգամից սկսում եմ պարել, էլի, ցեղի մեջ կա մեր, գեների մեջ գալիս։ Այ, բա փորձեմ, ես կույս չեմ։ Վայ, խայտարակ մի արեք։ Լավ տիկին ջեմա, մերսի, շնորհակալություն, բայց խնդրում եմ, մեր ելույթը կորում է, տեսեք ինչպիսի ֆանտաստիկ դեմքեր են այսօր հավաքվել։ Ալամ աշխարհի թիվ 1 ռեպեր Նարեկը, Ալամ աշխարհի թիվ 1 հումորիստ, հումորի արքա Արման Գևորգյանը, ֆանտաստիկ աշխարհի պրոդյուսերների պրոդյուսեր Արամ Մելիքյանը եւ Արմեն Ֆուկեսյանը եւ իհարկե Անջելինա Ջոլիին խզարած աշխարհի թիվ 1 դերասանուհի Տամարա Պետրոսյան։ Տոմա ջան կներես Ազիզ ջան, ես Լուիզայից եմ սիրում։ Լուիզա ջանի։ Հայկական հարսանիքներում զույգերի հարսանեկան պարը բեմադրում է հարսիկը, բայց մեկ-մեկ նա չափ անցնում է։ Կյանքս նաև ոնց եմ պատկերացնում մեր առաջին ամուսնական պարը։ Ներ, հավաքվում է 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, պլավնի գնացին կող ու աստվածային գնաց չան մտա։ Ուրեսկի նազանքով, սենց հորդի դեմքով, հայուգենի շարժումը գնա, կավորի սեղանի վրա, սենց շապելով, շախով, շուղով, փողերը գրվում է, ու տկրուկ սալտով, պտույր, թրիչք, շպագատ։ Էսելը մենակ մերդ, Եթե ժողովրդի ցավը տանեմ, էդ եք ուզում ասեմ, ես իմ ժողովրդի կյանքին մեռնեմ, ժողովուրդ ջան, ես ձեր ցավը տանեմ, բոլորից սիրում եմ, հարգում եմ, Ուրեմ հաջորդ համարը, էկ մի հատ էդ լույսի իջացրեք, հա ուղիղ ընկնում է աշկերիս, սենց չի լինի, օպերատորները թող լավ հետ գնան, ինձ կռոպնի չվերցնեք չաղ եմ երևում։ Ինչ աղջիկ ջան, ինչի վրա ես տենց խնդում, ինչ եմ հայտարարել։ Եկեք պատկերացնենք Ջեմա տատին, սա իրական դեպք է, Ջեմա տատին բուժինֆոյի ժամանակ։ Տիկին Ջեմա բացեք նայեմ։ Ինչը բացեմ նայեմ, այ տղա եկա մարդեց այսքան մարդ նստել է, ինչը բացեմ, բայց լավ համոզեցի նայեմ։ Տիկին Ջեմա, բերանը բացեք, գլանները նայեմ։ Բերանը, ձեր բերանը բացեք, գլանները։ Վահե ջան, այսքան նայեմ բերանը, Տիկին Ջեմա, նորմալ բացեք չի երևում։ Նորմալ բացեք։ Տղա ջան, մի գոռացեք իմ վրա, գարաժի դռներ չի որ բացեմ, այսքան է բացվում։ Բացեք, ես տեսել եմ, բացեք։ Բացեք նորմալ։ Նորմալ բացեք։ Դուք խնդրեցիք։ Della mracantas, tibra dodocrontos, hola bracambras, no batrida. Վայ աղջի, բալեց գիրքը թարս էի բռնել, սևոք ուրիք, սիրում բալիկ մանեմ, եկել կարես ասած են։ Ժողովուրդ, մենակ իմանակ, ով է եկե, որ ձեր թիմից խաղա։ Ով։ Կանչեմ գա։ Կանչի արի։ Կանց ու շլարի։ Արի։ Ասում մարդ է եկե մեջի խաղալ։ Ես է խուրտիցա, որ ուզում էի։ Բոլորս էլ գիտենք այդպիսի ադատ մի կա, որը ծնողները ծնված օրվանից երեխաներին ամուսնացնում են իրար հետ։ Հիմա պատկերացրեք այդ երեխաները մեծացել են ու պետք է առաջի անգամ հանդիպեն իրար։ Ես ինչ օրը գցեցին ինձ։ Բայց սրան է արժանի։ Տատի։ Տատի։ Տատի մի հատ հանգստացի։ Մերնեմ կյանքի տասա։
Ինչի՞դ վրա ես ուրախ այդքան։ Վայ ամեն ինչից ինչա պակասայ։ Չէ, ես բան չասեցի, Ես իմ կյանքի է, ես իմ ամենաերջանիկ օրն է, Էրիկ ջան, քո չծնված օրվանից, ես այս օրվան էի ախր սպասում։ Քո համար երջանիկ օր է, բայց դու հասկանում ես իմ համար ինչքան դժվար է։ Ոնց կարելի էր ինձ ամուսնացնել դեռ չծնված։ Բա որ այդ տղա ծնվեր։ Այդ տղա ինչ ես խոսում, կտանեի շուրնուխ այնքան կծեծեի, ջարդդ կտայի, որ մտքովը տենց բաներ չեր անցնի։ Չես էլ ամոչում։ Այդ տղա, մի հատ հավաքվի։ Պատվի հարցա։ Չեմ ուզում։ Պատվի հարցա հենա մոտենում է, հավաքվի։ Ոնց մոտենում է։ Հավաքվի։ Գալիս է։ Հա, գալիս։ Ստեղ է։ Տատի վախենում եմ, բա որ դուրս չգա։ Բալես ավելի վախենալու կլինի դուրդ գա։ Հաստատ։ Հայրիկ ջան, մեռնեմ կյանքիդ, բայց եկել է, Ոնց եկել է, ստեղ է։ Հա, Ազիզ Նա ջան։ ստեղ է։ Պատվի հարցը, Ազիզ ջան, պետք է գնաց։ Դավայ, գնացիր։ Հենա պատտվի։ Չէ էլի։ Պատտվի, այդ տղա, վիզիտ կջարդվի, պատտվի։ Պետք չի, տատի։ Պատտվի հենա։ Հաստատ տատի չարդի։ Չեմ ուզում։ Պատտվի։ Այ, Էրիկ ջան, ինչ է կանում։ Այդ տղա, գնա ինչ ես էլ, վայ, հենա մոտիկացի պատվի հարցա գնա։ Տատի ես որ երկ ընտրել գիտես, չեր կարա մի հատ նորմալ հարցտացու ինձ համար ընտրեիր։ Բարև ձեզ Էրիկ։ Մանուշ։ Ուրախ եմ Մանուշակ։ Արի ձևականությունների հետևից չմնենք։ Ահա։ Ու ասնենք Մանուշի էրս, գազանս, համերս։ Գիտեք, ես ձեզ միշտ այսպես էլ պատկերացրել եմ։ Լուրջ։ Այո, ես ահավոր պիսիմիստ եմ, բատատես։ Մանուշ։ Ոյ, էսով է։ Ընջերեսը բանտից դուրս եկե։ Չես տշլայդի տեղդիր, սնգերել ունի։ Ես չսպասիր կյանք։ Աբրես ծավը տանը։ Հար այսօր ես ինչ կպտել ակապտում։ Սա Էրիկ, ես ամբողջության քոնն եմ, հա։ Էրիկ ջան, բալես, մի րոպե։ Տատի Դրան լագար, մի մատով վարքեն։ չկպնես, ոչ էլ կպաչես մի րոպե։ Ենքո բաղջի։ Արի, ձերը։ Արի, բալես։ Ազիզ ջան, սխալմունք է տեղի ունեցել, ինքը չի քո հարսը։ Բա ով է։ Իրա զույգ քուրը մեռնեմ կյանքիդ։ Չէ, տատի չեն ուզում։ Տատիկը պարում էր, երբ սուտ էին, չէ ասում, խնդրում եմ դրեք ձեր պարիկը։ Մի րոպե, Ազիզ ջան, ուղղակի Շատ վատն եք, ահա որ, այս ինչ ելույթ ունեցաք, սենց վատ ելույթ ես դեռ չէի տեսել, ոչ և էլի ոչ։ Ազիզ ջան, ես քո առողջությունը չունեմ, գիտես իա։ Ես ասում եմ։ Տատի նիհար է, ծանայք։ Լուրջ վերջն եք, այսքան հաճույք մի համարի ընթացքում իրոք ամբերջ ծիծաղել եմ ապրեք։ Ես էլ ուզում եմ շնորհավորել տղեկ ջան, շատ ծիծաղալու էր, ամեն ինչ ճոտկի խնդալու էր։ Այդ տատիկի պահը ես տենց բաներ չեմ սիրում, պրոստը, էդի ոչինչ չէ որ ասում եմ։ Ընթացքում կսովորես։ Տատիկը իմս, ինչ կանեմ։ Ընթացքում կսովորես։ Դու էլ։ Ես 3 անգամ ամուսնացել բաժանվել եմ, տղա ջան, ինչ ես խոսում։ Բայց ընդհանուր շատ ուժեղ թիմ եք հալալա։ Անահիտ Կիրակոսյանը հենց նոր կանգնեց ինքը էգոյի վրա։ Ես էլ եմ գիժ և ընտրում եմ այս գիժ թիմին։ Դուք տեսաք, թե ինչպես էր անցնում սև ուրբաթը ծերեթելիում։ Խի ես ինձ դասխեք կրվել։ Լավ եմ որը ավտոմատս խոտտում, այդ կրվից։ Զուքարանի ծակից ելավ մի լակոտ և ասաց ճտպտ 50 քարանձավ։ Արա դեմդ հայելի է, ինչ ասում ես դու ես, Աշխարի զամոք, աստոր ռետին, ինչ ասես կջնջեմ։
Դե ասացի չէ էլի պարոն Աշոտյան, չեմ տալու մասը։ Ես ուղղակի Անցած մեր ելույթից հետո մեր շատ սիրելի рэպեր Նարեկը արեց հետևյալ արտահայտությունը։ Դե չէ ես հորս արև նարկաման չեմ ապա։ Իսկ այժմ եկեք լսենք մեր շատ սիրելի Նարեկի երգերից ինչ որ մեկը։ Ձեր խորտվողները ձեր պես դրել են Նարեկ ջան, մենք իրոք հավատում ենք, որ դու նարկաման չես, բա որ նարկամաններ ինչ երգեր էին երգելու։ Շատ երգերի մեջ կան ձայներ, որոնք չգիտես թե որտեղից են հայտնվել այնտեղ։ Մեր թիմը պատկերացրել է, թե դրանք որտեղից են հայտնվել այնտեղ։ Լիլիթ Հովանիսյանը իր հայտնի երգի ժամանակ թենիս էր խաղում։ Ռազմիկ Ամյանը երգելուց պատահաբար նստեց կակտուսի վրա։ Դու ես դու հենց իմ միակն ու սիրելին կյանքս ու պաշտելին Սիրուշոն իր հայտնի երգը երգելուց առաջ ողողում էր անում։ Դեսպասիտո երգի ժամանակ Լուիս Ֆոնսին երգելուց պատահաբար մտավ թրիքի մեջ։ Այ Մեծ հայքի քամի փչի երգի ժամանակ տղաները մի պահ շեղվել են իրենց բուն նյութից։ Ապնում եմ որ ես սիրում շուրթեր կան ուրեմն ձեքում ես բրնում ծավոց ես ինձ դեսնում սիրում ֆանտազիո Աշխարհի ամենաուժեղ զրահաբաճկոն ռուսերենով ասած բրոնի ժիլետ ունեցող մարդը պատերազմի ժամանակ։ Օրես Թորսեն բռնի։ Рэպեր Նարեկը թրաշվելուց։ Երգերի մեջ կան ձայներ, որոնք չգիտես թե որտեղից են հայտնվել այնտեղ։ Մեր թիմը պատկերացրել է, թե դրանք որտեղից են հայտնվել այնտեղ։ Էրոինա երգի ժամանակ երգողը մի պահ ջրիկացել էր։ Սարո Թովմասյանի երաժիշտները մի պահ մտածեցին, թե երգը ավարտվել է։ Միխայել Կրուգի Զալատիե Կուպալա երգի մեջ պարզվում է հենց այս երաժիշտ ուներ շատ մեծ նշանակություն։ Պարզվում է Ֆորշը երգելուց հելիումով փուչիկ էր շնչել։ Դες քեզ համար նկարել եմ մի բան, այդ բակին հարմարված մի տնակ։ Սիրուշոյի քելե երգի ժամանակ մեր շատ սիրած երաժիշտը նույնպես ուներ շատ մեծ նշանակություն։
Բոլորս էլ փոքր ժամանակ խաղացել ենք հայտնի GTA խաղը։ Իսկ այժմ պատկերացնենք GTA գլխավոր հերոս CJ-ին դատում են։ Դուք դատապարտվում եք 120 հոգու սպանության մեջ։ Այդ թվում նաև 30 աղջիկ, 20 տղամարդ, 10 երեխա։ Դուք նաև ծեծկրտուկներ եք կազմակերպել դիսկոտեկում։ Եվ անօրինական վաճառք։ Ինչ կասեք ձեր արդարացման համար։ Այ Զակմի, արդարացված է։ Ֆանտազիա։ Իսկ այժմ տեղափոխվենք հայկական ավանդական ընտանիք։ Արմեն, չգիտեմ, մեր տղեն չի ուզում ամուսնանա, ես չեմ հասկանում։ Մեր տղեն չի ուզում ամուսնանա։ Լսի աշկիս էդի են նրանցից ա, գիտես։ Ոնց իզնից չի։ Չգիտեմ։ Մեր տղեն չի ուզում ամուսնանա, մի հատ լավ մնես տնավարի աղջիկ բերի մեր տուն, ասենց հալալ կատնակ էր, ավանդապաշտ աղջիկ բերի մեր տուն, չի ուզում։ Անենց աղջիկ լնի, որ եթե պոշկի մեջ քար լնի, ուրեմն պարտադիր տուֆ լնի, հասկանում ես։ Անենց աղջիկ լնի, որ վրից մածունի հոտ գա։ Ասենց հայու գենին վայել աղջիկ լնի, որ եթե լացում է, ուրեմն ջերմուկ լացի։ Հասկանում ես։ Այդտեղ հայու գենին վայել աղջիկ։ Հենա եկա։ Մամ ջան, պապ ջան, ես ուզում եմ ձեզ իմ ընկերուհու հետ ծանոթացնել։ Շատ լավ է։ Հետո վա, լասա թողա տենանք հետո վա։ Դե կտենակ էլի։ Սիրունա։ Դե կտենակ էլի։ Բոյով է։ Դե կտենակ էլի։ Նամուսով է։ Դե կտենակ էլի։ Համեստա։ Դե կտենակ էլի։ Տգլոր տեսել ես։ Դե կտենանք էլի։ Հոպ, նայ, բռնվար, ես քեզ էի փորձում։ Այդ տղա դու ոչ մեկի իրավունք չունես տգլոր տենաս, մենք ավանդապաշտ ընտանիք ենք։ Բեր տենանքով է, բեր տենանքը լեմի հատ։ Արի փիսիկս։ Նենց վատը չէ, սիրում եմ քեզ, բայց ինչ կար ես։ Привет, Կուդրաշս։ Լսի, ինչ հետաքրքիր դուդուկի, դոշաբի և ժաժիկ պաների հոտ է գալիս։ Ամենի նրավիցա։ Կնիկ չշարժվես։ Մերած ձևացի, թող գա հոտոտի էթա։ Մամ, պապ, մենք իրար սիրում ենք։ Հրնայիլ, խայտարակ արեցա հարևանների մոտ, անուն ինչ ասերա։ Մամ ջան, չես հավատա, բայց չգիտեմ անունը ինչա։ Տենց սա Հայաստանը ջուսի անունը չգիտի։ Վայ, խայտարակ եղանք, սա հարևանների են, շալվար հատող հեղին ինչ կմտած։ Ալո։ Վայ, աման, եկավ։ Ես ուզում եմ մաքուրով ձեզ հետ շպվել ծանոթանալ, մի խոսքով։ Դուք իմ դուրը շատ է գալի ու ես ձեզ բերել եմ նվերներ։ Գիտեք, սենց սնոկ շիբացիլնի։ Մի րոպե, էլեկտրական ծխախոտ, հատուկ ձեզ համար գիտեմ, որ սիրում եք ծխել, մի րոպե։ Ծխեցրեց։ Բայց ասեմ ձեզ էլ եմ բերել հետաքրքիր գժական նվեր։ Չեմ հանի, էդի դուք կնայեք ձեր մոտ push-up կրսկալ։ Ես ինչի մարա։ Որովհետև ասեմ, որ լավ առաջ գամ, մեզ ցույց տա։ Մեզ ցույց տա։ Նա տես push-up տրուսիկ մարդուս համար բերելի։ Կամ մեզ ցույց տա այդ աղա, դա հաջորդ դասին։ Հələ մի վարքյան, ինչով է զբաղվում վաբշե, ինչ անում։ Ջուսը հայտնի երկչույի է։ Երկչույի է։ Հələ ասա թո երկի մենք։ Կյանքս մի հատ չալ է։ Գիտես։ Հելելե բոմամա, ամազիկո բետու, սոզա պելեկիցի, նաբոկոկո բետու, զոմբե։
Արմեն մեզ շտապ տերտերակ պետք կանչել։ Խի, գա մի հատ տունը նորից զրոյից օրնի։ Խոնք ծխի։ Էսով արա, էսում ա բերը, էս ինչ ես բերը, այդ տղա քերից սենցա երկում, էս ինչ ես բերը։ Արա լավա քերից չտեսավ։ Ոայ քերի անունը մի տվեք էլի։ Եկա։ Լրի։ Զվացեղը դեղինա, տոտիկ, աչկը սվերին կեղինա, տոտիկ, զվացեղը դեղինա, տոտիկ, աչկը սվերին կեղինա, տոտիկ, աղկի մե փոքրիկը տոտիկաներին հարկավոր է, կոշիկ, որին փոքրիկը տոտիկաները չեմ մտի, փոշիկ, աղկի մե փոքրիկը տոտիկաներին հարկավոր է, կոշիկ, որին փոքրիկը տոտիկները չեմ դե փոշիկ, ամանը տոտիկը, փրճոտը տոտիկը, մեջքիսը կոտիկը, սրտիսը մոտիկ, շատ խորոտիկ, տոտիկ, աման տոտիկ, փրճոտ տոտիկ, մեջքիս կոտիկ, սրտիս մոտիկ, շատ խորոտիկ, տոտիկ։ Քերի ջան ծանոթացի ընկերուհիսա ջուսը։ Անդրանիկ լավ, զդ փճացուկ դուրսն գուստենիս կդետու։ Մարմեջեր գասեր, սեր ատարի լագիկ բնի, պասկանու խայդարակ սեղե, ուղարգը ուր երամով թխերտը։ Ինչ ասից։ Մեր սասնա բարբարով ասած մերնեմ ճանին, հլը, վայ, մեր բարբարով ասած ուզում ասի ես աղջիկը վավշե կարա երկի ես, ինչ երկեր ես երկում, ավանդապաշտ երկեր պտի երկես։ Հանուն մեր սիրո։ Հանինա բարայես, գժվիվ կանգնիմ սարուքար, հանինա ես ու դու էղիր անձի պրգարար, հանինա բարայես, Դու բզդիգիս բարով մեզ նաս, հանինա ես ու դու քոլոլիգը նորա հաստարնաս, ջանինա վարը ես, Բարև Երևան։ Բարև երևանցիներ ջան։ Երևանում մենակ երևանցիներ չեն։ Ու մի բարևով չես կարա եզրափակես։ Օրինակ Գյումրին։ Ծոապ ջան, պրիվետ։ Վանաձոր։ Լազիս բարև։ Չավառ։ Գաումուտ բարև։ Վայք։ Բարև քոնը։ Ղափան։ Տելալալա։ Ապարան։ Գագա բարև։ Ստյուրք։ Բարև ցեցիկա։ Երևան։ Ախոխեք բարյոր։ Մի րոպե տղեկ։ Իրավիճակա չէ փոխվել։ Երևանում արդեն Ղարաբաղի բարբարով ոչ մեկ չի խոսում։ Դե ուրեմն Չէ, բայց մենք Իջևանի բարբար չգիտենք, համ էլ 20 տարվա սովորությունը 2-3 ամսում չես փոխի։ Համոզեցի, գնաս։ Բարյոր! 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 Դե ինչպես տեսնում եք բեմում Ղարաբաղցիք են։ Պետք է նշեմ, որ Ղարաբաղցիք են ապահում Երևանում ուրախ տրամադրություն։ Ինչու միայն երևանցիների համար, ամբողջ հայ ազգի համար։ Տիկո ջան, ինչ ես խոսում։ Ղարաբաղցիք, երբ են ամբողջ ազգի համար ուրախություն եղել։ Ուրեմն, սկսած ապրիլի 23-ից, եթե մի Ղարաբաղցի չստորագրեր մի հրաժարականի դիմում, հետքան չէիք ուրախանա։ Ճիշտ է, լավ։ Դուք պատկերացնում եք, եթե չստորագրեր, դուք չէիք ուրախանա։ Հա եթե չստորագրեր։ Հա եթե չստորագրեր, արա։
Ստորագրել էլի։ Ախի ստորագրելը։ Ագրիչը կոտրվի խի ստորագրիչ։ Ով ալացի կարող է գիտես մենակ իմ դարդնա։ Նարի կուղի է պուշանում ես օր։ Ով ալացի։ Լացի կուղը։ Լավ, Ղարաբաղցիներից դեպրեսիան ձեր վրա չտարածենք։ Համել ասենք, որ մենք էլ էինք Արցախում ցույցեր անում, բայց եթե Երևանում ցույցերի ամենակարևոր ֆլեշմոբը կատարում էինք այսպես, ապա Արցախում այդ հայտնի ֆլեշմոբը մենք կատարում էինք այսպես։ Վայ քորա, վայ քորա։ Մենք բոլորը շատ լավ գիտենք, որ ցանկացած աղջիկ շատ է սիրում նկարվել, սելֆի անել։ Ցանկացած աղջիկ ունի իր ամենագեղեցիկ դիրքը։ Դե հիմա պատկերացրեք, աղջիկը մոռացել է իր ամենասիրուն դիրքը։ Մոռանա, ես ինչ եմ արել։ Դու այ խադունոկի տես դրայվ անող։ Դու այ լիդուշիկի ֆանատ։ Լիդուշիկի ֆանատ։ Ո՞վ է լիդուշիկի ֆանատը։ Էդ ուզում ես ասես մեծերի աշխարհում ես իմ տեղը չեմ գտնում։ Նա է շատ զբաղված եմ գործերով, թե կտամ կջարդեմ մռթիկը քո համովոտով։ Բայց այդ Սիլվա Հակոբյանի երգն է։ Հա կապ չունի կտամ կջարդեմ մռթիկը քո համովոտով, աչուկների քո փայլը։ Քեզ անգամ քո եկատում կժպտ անգամ չար գայլը։ Վայ հորս հարև, ես ինչեր եմ խոսում։ Արցախի բանկերից մեկում։ Այսքան պարտք ունեմ, այն ինչ անեմ։ Սատանան եկել է պարտք։ Գնա։ Գնա բանկ, գնա բանկ։ Վարկ վերցնեմ։ Եկա։ Բարև ձեզ։ Ինչով կարող ենք օգնել։ Ես վարկ եմ ուզում վերցնել։ Շատ լավ, մենք ունենք ձեր համար հատուկ միկրովարկեր։ Ինձ 20 միլիոն դրամ է պետք։ Շատ լավ, 20 միլիոն։ Շատ լավ։ 20 տարում։ Եկալ խրվի։ 25%-ով։ Մեղա քեզ Տեր Աստված։ Հետո ինձ են ասում սատանա, ապե հել, արի։ Իսկ Արցախում բացի հայկական եւ ռուսական TV-ներից մեկ ցույց է տալի նույնիսկ ադրբեջանական ալիք։ Իսկ հիմա պատկերացրեք ադրբեջանական նորություններ։ Խազլար TV, պմ։ Բարի յորում, Azerbaycan гордый граждан յորում։ Խազլար TV խաբարlar, экстренный выпускlar, специальный тайный гостlar, Ermenistan zeng zinamıtek masnaget, ekspert Heyvanoviç. Ekspert Heyvanoviç, barıyorum. Aslı varıyorum. Ekspert Heyvanoviç, verna Ermenistan самый опасный зенкyorum. Ermenistan самый опасный зенкyorum. Lili Morto. Üf, bacı. Опасный. Բացատրել։ Նայ։ Ազերատանկ։ Атака Armenistan post. Lili Morto. Засада yorum. Tank, пушка, дичyorum. Verosтратель yorum. Опасный баджи. Очень опасный баджи. Телезрителя конец. Goodbye. Follower Instagram Lili Morto. Lili Morto follower. Այս արանքը խեք պահել։ Տոմայի համար է։ Տոմ եկ։ Տոմ արի։ Չնայած հիմա որ մի Ղարաբաղցին է ուզում իր աթոռը թողի գա, բայց գալիս է եկավ Տոման ցավը տալեն։ Բաբոնքի մատա։ Նորից քա աթոռը չտաս ոչ մեկին։ Բայց ինչա չեմ հասկանում, ուրիշ Ղարաբաղցի չկա։ Հովաս Ալկավիչ, Ղաշանգի եկալա։ Gaya Azman
Գայաջան, մի հատ Ղարաբաղցիների սրտից մի հատ ակապելա երգի էլի։ Աշխարհումս ինչ կուզեի Երևանը իմ ալիներ Աշխարհումս ինչ կուզեի Երևանը իմ ալիներ Լավար Բրավո, շատ լավ Դե մենք ասեցիք տեսնամ ջիգիր բանդեր խոխեք ունցեք Լավ Ես լո Ղարաբաղցի եք Հա Տվել ես Ղարաբաղցի Հա Ժողովուրդ այսքան կուճիր արդեն Ղարաբաղցի Գայան ջան, ձեր տնեցիք քզետի վեշ են ղարկալ Ղարաբաղից Վայ, ժինգելև հաց Չէ, շոր են ուղարկել, որ կցեց վրետ Խե Գայաջան, գլիպերիդ նայելով Ղարաբաղ, մտածում ենք, որ Երևանում ծով կա Վեշնիկ ու պալնիկով ես Դրա բացատրությունը կա, հուվերկյամա Երևան փոխվում է ժողովուրդ Դե Արզումանյան Երևանում ու Ղարաբաղում Անդրե Երևանում ու Ստեփանակերտում Ռազմիկ Ամյանը Երևանում դե ինչ ասիմ Ղարաբաղում Թամարս Երևանում Տոմաս Ստեփանակերտ Վարդան Բադալյանը Երևանում Ստեփանակերտ Իշքան հասկացանք անզոր է Երևանը Վարդան Բադալյանին Ինչ փոխվա Հələ մի րոպե էլի Վայ բարև ձեզ Կներեք Բարև Ես ուզում եի ուղղակի ասել ինչ Ղարաբաղցի, ինչ Իջևանցի, ինչ Նոյեմբերյանցի Ախր մենք բոլոր մեր առավելություններով ու լիքը վատ կողմերով մնում ենք մեկա հայ Բոլորս հայ ենք Լող հայ ենք Մենք բոլորս ենք Հայ ենք Ես հայ եմ, ես սիրում եմ երկիրս նայած, որ ասում եմ երկիրս երկիր չի Ես հայ եմ, ես ունեմ iPhone 10 ու դրա համար նստում եմ մաշրուտկա համար 10 Ես հայ եմ, ես հպարտ եմ հայ կանանցով, բայց մեկը ասում է, որ ռուսն ուրիշ չի Ես հայ եմ, ես աղջիկա այդ համբուրվում եմ աչքերս, բաց որ նայեմ, որ մեկը չնայի թարս Ես հայ եմ, ես պահանջում եմ օրենք, բայց մեկը մագնիսը կպցնում է ջրի հաշվի չի Իրիկնակը դուսա եկալ, տանը սիրա լուսա եկալ Զոր մի կորեք վեր վարանին, գիդա սրտես լուսա եկալ Մենք Արցախից ենք, մենք հայ ենք Եվ ուզում ենք Հայաստան զանգելիս խոսենք առանց ռոմինգի Մենք էլ ենք ուզում Երևանի նման լավ ասվալտ ունենանք Չնայած դուք էլ եք ուզում լավ ասվալտ ունենանք Ու կապ չունի Արցախից ես, Իջևանից ես, Լեյնականից ես Կարևոր որ մենք բոլորս ենք հայ ենք Ես իմ անուշ Հայաստանի արևա համբարն եմ սիրում Մեր իսածի կողպան նվակ լացակում ասլան եմ սիրում Հանան նման ծաղիքների ու վարտերի բույրը վարման Ու նայերյան հաղջիկների հեզաճիկում պարն եմ սիրում Ինձ ասում անա նախշունա բաջի Ղարաբաղա նախշունա բաջի Ինձ ասում անա նախշունա բաջի Մին Ղարաբաղա մին նախշուն բաջի Let's go back to the beach Ոմանակ մեկ քիչ բայց առարևի տակ Ժողովուրդ մարդավատացել Կներեք ասիկ Շնորհակալություն բերում ենք հարսանիքներով թիմը Էդուարդ Հակոբյանը Եվ Գայան Սումանյանը Իհարկե ամենավերջում Մենք որպես տղաներ առաջի հերթին ջենտլմեն ենք Եվ չէինք կարող չնկատել ժյուրիին նստած 3 գեղեցկուհիներին Սիրելի Լուիզա ջան, ես այս ծաղկե փունջը ցանկանում եմ նվիրեմ ձեզ, որովհետև դուք ծաղկի նման սիրուն եք, գերող ու անկրկնելի։ Սա ձեզ։ Անզուգական Անահիտ, այս համեստ ծաղկեփունջը ուզում եմ նվիրել ձեր հմայելքի եւ աստվածային գեղեցկության համար։ Սիրելի Տոմա, Տամարա Այս բեկմեզը
Այս ճուղուպուրի վարենին, այս թինարաղը, այս կրմուզուկը, այս կանալող ծերունքը կզետի ղարկա, իսկ այս ծալկեպունտը ինձանից դես։